Կյանքն այնքան էլ թանկ այնք չէ, աշխարհն էլ այնքան քաղցր չէ, որเปզի դրանք գնվում են ստրկության ու շղթաների գնով, ասել է Հենրին։ Ես արդեն տարիքս առած մարդ եմ, բայց միևնույնն է, սիրում եմ կյանքս։ Ու չնայած մենակ եմ մնացել, սակայն ինձ մենակ չեմ զգում։ Ցերեկը ես սրճում եմ արևի շողերի հետ, գիշերը օրվա անցուդարձը սուխոհերս គիսում եմ լուսնի հետ առավոտն էլ vať երազս պատմում եմ հոսող ջրին ես միշտ բարձրաձայն խոսում եմ աստծո հետ բայց գրել երբեք չեմ կարողացել հիմա էլ երբ ինչ որ բան եմ գրում երբ խոսում եմ հայաստանից mass-ին зерկերից դողում են տողերը տեղ տեղ կաթիլ կաթիլ թրչվում թղթի վրա լղոզելով այն ཐանակը որը հայաստանի ահկատության mass-ին էր գրել ես մի քանի կյանք եմ ապրել գարբաչովի ժամանակաշրջան լևոնի քոչարյանի սերժի Ու հիմա ես ապրում եմ իմ բաժին Իրական ժամանակը։ Թորներես գլուխ գովան, որ իրենց պապը ապրել է Նիկոլի Թվին։ Մեր կյանքը չափվում է այն ջանկերի գնով, որը մեզ վրա նստել է, - ասել է Մորիակը։ Նիկոլը լավագույններն էր, որ պատահեց իմ կյանքում։ Ես կնոջս մահից հետո պատրաստվում էի ինքս գնալ նրա յետևից, նույնիսկ ճամպրուկսի դասավորել, երբ Նիկոլը հանկարծ բռնեց зерքս։ Հա, հեքիաթի է նման, բայց նա ինձ կանք տվեց։ Քանի որ ազատագրվեց երկիրըս ներքին թշնամիների ճիրաններից։ Չնայած չէ, սխալ եմ ասում։ Նրանք ներքին թշնամիներ չեն։ Նրանք ազգի մոլորիալներն են, հայ ժողովրդի անարակորթիները։ Եվ այսօր Նիկոլի Գովը քչ է որ պիտի անեմ, այլ պիտի հայերական խորհրդով ու խնդրանքով դիմեմ Շարմազանովին ու Աշոտյանին։ Կանգարեկ, Տղերք ջան, կանգարեկ։ Չհավատակ, որ մեղքերի հատուցումը մահից հետո է։ Այդ հատուցումը հիմա է, շղճումը մարթու համար է, ներումը Աստծուց խնդրեք ու ժողովրդից։ Պետք չի կենթանության օրոք ծառայել սատանային ու մահից առաջ դ്രാխտ երազել։ Էդուարդ Շարմազանով, Արմեն Աշոտյան եւ մնացյալ հանրապետականներ, որպես հայրեմ ձեզ դիմում եւ խնդրում՝ ընդունեք Նիկոլի եւ Հայ ժողովրդի հաղթանակը, ընդունեք հանրապետականների partությունը, վերադարձրեք այն, ինչը ձեզ չի պատկանում եւ կտեսնեք, որ խաղաղություն քիչնի ձեր սրտերին, ձեր ընտանիքները կերջան կան։ Չէ որ դուք հայ եք։ Գոնե ձեր արյան կանչը լսեք։ Իսկ եթե ոչ հերացեք Հայաստանից աշխարհը մեծ է, դուք ձեզ համար հանգրվանք գտնեք օտարափերում։ Խնդրում եմ, մի բխտորեք հայի արդեն զուլալ ու պարզած ջուրը։ Աստված ձեզ պահապան։ Աստված պահապան հայ ժողովրդին եւ նրա հզոր առաջնորդ Նիկոլին։ Անցորդ ծերունի։ Նախկին վարչապետ Հովիկ Աբราհամյանը Facebook-յան գրառում է արել ընտանեկի օրվա կապակցությամբ՝ իր մտքերը շարադրելով ընտանեկի մարգկային և ինստիտուցիոնալ կարևորության մասին։ Հատկանշական է, որ Նախկին վարչապետ Աբราհամյանը իր տևական լրությունը խախտելու համար ընտրում է ընտանեկի օրը՝ բավականին բազմիմաստ եւ բազմերանգ գրառումով։ Այդ հանգամանքը հատկանշական է նրանով, որ օրը ընterվում է բավականին բարդ եւ ինտրիգային ներքաղաքական իրավիճակում։ Դա հիմք է տալիս եզրակացնելու, որ Հովիկ Աբราհամյանը օգտագործում է առիթը իր մասին հիշեցնելու կամ ընտանիքի մասին հիշեցնելու համար, բայց այս դեպքում ոչ թե այդ հասկացության այսպես ասած մարդկային, այլ քաղաքական համակարգային իմաստով։ Նրա գերարման տողատակում համար այն դեպսն նշмарվում է մեկ ընտանիք լինելու կամ մեկ ընտանիք եղած լինելու մասին հիշեցումն ու ակնարկը։ Բանն այն է, որ ներքաղաքական ներկայիս իրավիճակում կա զարգացումների երկու հիմնական վեկտոր։ Իշխանություն եւ նախկին իշխող համակարգի հարաբերությունը եւ նախկին իշխող համակարգի տարբեր խմբերի միջեւ հարաբերությունը եւ այդ երկու վեկտորները զգալիորեն ավելի փող կապակցված եւ փող պայմանավորված են այն իմաստով, որ միտեղ զարգացումը իր ազդեցությունը ունի մյուսում արկայի վիճակի եւ տրամաբանության վրա։ Ինչն է այդ տեսանկյունից ավելի մտահոգում նախկին վարչապետին, նախկին իշխանության ղերտնակի վրա Նոր իշխանություն եւ նախկին համակարգի հարաբերության թե հակառակը նախկին իշխող համակարգի շրջանակերում հարցերի արկայությունն ու դրանց ազդեցությունը նոր իշխանության եւ նախկին համակարգի միջև գործընթացի վրա։ Բոլոր դեպքերում այդ համատեքստում կա երկու հատկանշական իրողություն, որ ուղակի թե անուղակի կարող է առընչվել նախկին վարչապետին։ Մեկը ապորինի գույքի բնագանձման մասին օրենքի ընդունումը, որով իշխանությունը պայմանավորում է նախկին համակարքի այս շափատների աշխուժացումը։ Եվ այդ համատեքստում հիշարժան է նաև այն, որ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում գործնականոն բաց տեքստով խոսել է Հովիկ ԱբրաՀամյանի մոնումենտի հայտնել դղյակի օրինականության խնդրի մասին։ Մյուսը՝ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խապաննան միջոցի բողոցան վերաբերյալ նախկին մի քանի վարչապետների միջտորտություններ, որը մերժվեց դատարանում։ Այդ միջնորդությունը անկասկած նախկին համակարքի ներսում եղած հարաբերությունների արդյունքներ եւ այս իմաստով հետաքրքիր հարցերից մեկը այն էր թե ինչու այդ համակարքի այլ կարկառուն վարչապետներ հատկապես Հենց Հովիկ Աբราհամյանը չկային երիաշխավորողների շարքում նրան չէին դիմել թե նամերժել։ Դա հետաքրքիր է ամուր ընտանիքի մասին Աբราհամյանի բազմիմաստ հիշեցումների ֆոնին։ Ո՞վ է Ալիևին խրում ԱՄՆ-ի եւ Չինաստանի առանցքը։ Ադրբեջանական ռոպագանդան բավականին օպերատիվ է արձագանքել Հայաստանի վարչապետ Փաշինյանի մամուլի հերավար ասուլիսում արած հայտարարությանը։ Խոսքն այն հայտարարության մասին է, որ Թավշյա հեղափոխությունից հետո կառավարման գործընթացում ներկայացված չէ որևէ նոր փաստաթուղթ, իսկ ոչ այդ եղած նոր իշխանությունը Մերջելև համարել է անընդունելի։ Փաշինյանը հասկացրել է, որ չի պատրաստվում վերադառնալ ադրբեջանի տարածքները։ Արձանագրում է ադրբեջանական ռոպագանդան Բաքվի քարոշճական դաշտում այդ արձանագրումն այլ նոր չէ, սակայն վերջին շրջանում այն հաջախակյացել է։ Համենայն դեպս որոշակի սեգմենտներում ռազմական ուժի գիր առման լեգիտիմության վերաբերյալ բնդումներին զուգահեռ նկատելի է, որ Ադրբեջանի ներսում կան շրջանակներ, որոնք անում են պատերազմի լոբինգ։ Իլհամ Ալիևին մղելով ռազմական քայլի Ադրբեջանը հայտարարում է Արցախի եւ Հայաստանի սահմանին Նախիջևանում զորավարժությունների մասին Հայաստանը հրավիրել է միջազգային հանութան ուշադրությունը իսկ Ռեդա Արդգորս նախարարի Երևան ցանգի ընդհացքում Հայաստանի Արդգորս նախարարը Կարևոր է համարել ապրիլի 21-ի Հնգագոմ համանախագահներ Արտգորս նախարարներ տեսա-կոնֆերանսի արձանագրքում առած հայտարարության դրույթների ապահովումը։ Խոսքն առաջին հերթին կայունության եւ վստահության ապահովման մասին է։ Երևանի կողմ հայտարարությունները Ադրբեջանում ինքնաբերաբար պետք է beren ռազմական հռետորաբանության ուժ գնացման։ Երևանի կողմության մղés ՌԴ Արտգորս նախարար Լավրովը իր հայտին ելույթով Այդ հանգամանքը Հայաստանում դիտարկվեց ավանդական տرامավանության շրջանակում, part աձրվում կամ բանակցվում է փողային տարբերակ։ Իհարկե, այդ ավանդական դիտարկումն էլ իր հերթին խթանեց պաշտոնական Երևանի կոշտ հայտարարություն եւ բացառված չէ, որ Նաւրովը խոշոր հաշվով ուներ նաեւ այդ ակնկալիքը։ Ի վերջո ավանդական մակերեսային դիտարկвань փոխարեն աննայժեಷ್ಟե իրական ռեժիմի խորության մեջ գնահատել, թե կարող է արդյոք առարկայական խոսակցություն լինել ոչ մի այն փուլային այլ ընդհանրապես կարգավորման որևէ տարբերակի մասին դա չէր կարող լինել անկամ vartheta հեղափոխությունից առաջ առավել եւս անհնար է հեղափոխությունից հետո եւ պատճառը çapazած պարզ է եւ այդ պատճառը հայաստանի ոչ թե որևէ իշխանություն այլ ժողովուրդն է բոլորն են հասկանում որ հայաստանի ժողովուրդը թույլ չի տա որևէ զիջում հայաստանի իշխանությանը ադրբեջանի ժողովուրդը ադրբեջանի իշխանությանը Աստայդեմ, երբ Լավրովը կամ որևէ մեկը հայտարարում է որևէ բան, անառաժեշտ է դիտարկել տողատակի հնարավոր խորությունը կամ շրջանակը։ Երբ հսթակ է երկու կողմի մտածման աներկբահակադրությունը, հնարավոր որևէ տեղաշարժի տարբերակ մնում է պատերազմը, բայց այդ դեգը լարաչանում է ուժերի հարաբերակցության հարցը։ Այն ներկայումս այնpisին է, որ պատերազմը կարող է վերաճել ռեգիոնալ աղետի անկանխատեսելի վերջնարցունքով։ Ալիևը չի կարող դա չգիտակցել և այն որ պրոպագանդայի որոշակի սեգմենտ դրան ուղղակի մղում է ռազմական քայլի կամ ներքին սպառման համար է կամ որոշակի ուժեր այդ ուhand դերծ փորձում են կոտրել Ալիևի դիմադրությունը եւ խաղալ ռեգիոնալ աղետի քարտով հատկապես երբ ցախողման դեպքում վճարողը լինելու է Ալիևը դա ռուսաստանն է թե ตุրքիան որ փորձում է դրանով խաղալ ռուսաստանի դեմ հավանաբար փորձելով օգտվել ռուսաստանի բարդ վիճակից որ շատ նշաններով արկա է նաեւ Այդեր գրի վերնահավում Հնարավոր է որ այդ խաղը Թուրքիան դիտարկում է ոչ թե Ռուսաստանի դեմ, այլ Ամերիկա-Չինական խաղի, որի տողատակում անկասկած ներառվելու է նաև Կովկասի խնդիրը։ Անկարան թերևս ուրախ դի եղել Ալիևին-Թրամփի շնորհավորանքի առումով, որում բացակայել է Ադրբեջանի տարածքային ամբողջության մասին ովև է հիշատակում, եւ դրանից շապատներ առաջել Թուրքիան խիստ ցավոտ էր ընդունել Հայաստանի ուղարկված օկնության արկղերի վրա Արարատ-Լեռան մասին չին արեն գրառումը։ Ադրբեջանը հայտարարում է երկու զորավարժության մասին։ Նախորդին հայտնի էր դարձել, որ Բաքուն զորավարժություն է անցկացնելու այսպես ասած իր հիմնական մասում։ Այսօր տարածվել է տեղեկություն նաև Նախիջևանում զորավարժության մասին, որտեղի է ունենալու մայիսի 18-ից 22-ը։ Դա տեղի է ունենում Բաքվի ռազմական հռետորաբանության ուժգնացման ուղեկցությամբ։ Ադրբեջանը թե՛ պաշտոնյաների, թե՛ նաև <strong>պրոպագանդայի</strong> մակարդակում սկսել է խոսել ռազմական ճանապարհով իր հողերը ազատելու իրավունքի մասին այսհարկե մի բան է վկայում որ բաքուն անելանելի փակուղում է քաղաքական դիվանագիտական ճանապարհում դա էլ ստիպում է ադրբեջանի ղորձի գցել ռազմական շանտաժի դիվանագիտությունը ե Հայաստանին թե նաև համանախագահներին ահաբեկելու համար։ Այն որ Ադրբեջանի սկզապես տխուր քաղաքական վիճակում է վկայել է նաև ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի շնորհավորական ուղերձը մայիսի 28-ի անկախության տոնի կապակցությամբ։ Դրանում ԱՄՆ նախագահը խիստը պанցիկի անդրադառնում Արցախյան հարցին, նշում միայն խաղաղ կարգավորմանը, որպես համանախագահ ԱՄՆ աջակցության մասին, չկա որևէ խոսք Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին։ Այդ հարցը մղվում է երկրորդ պլան, ինչը պայմանավորված է մի շարք գործոններով։ Ադրբեջանն անգամ Դավրովից է դժգոհում։ Ազդարարում է, որ ՌԴ արտգորսնախարարը ընդամենը նպաստել է, որ Երևանը կոշտացնի իր դիրքորոշումը։ Իդե պայտեհ սանկյունից Նախիջևանում ադրբեջանական զորավարժության հանգամանքը թերևս վկայում է այն մասին, որ Բաքուն ազդակ է փորձում հղել կամ շանտաժել փորձում է ոչ միայն Երևանին, այլ գուցե առաջին հերթին Մոսկվային։ Նախորդին ըդ արդգորս նախարարը Լավրովը ցանգահարում է Երևան եւ խոսում Հայաստանի արդգորս նախարար Զոհրա Մնացականյանի հետ։ Խոսակցության մանրամասները բաց չեն։ Իրտոք Լավրովը փորձում է Երևանին այսպես ասած ^{*} բերել փող զիջման դաշտ, թե Ռուսաստանի արդգորս նախարարի զանգը ազդակ է Բաքվին, որ շանտաժի չի անցնի։ Տեսնենք թե ինչպես է Ալիևի շնորհավորելու Պուտինը։